Ես դեղ ամենաառաջինը մենք պետք է խոսանք։ Հիմա շատ մարդ կա, ես կարող եմ, միգուցե ԱԱԳ-ի մարդկանց են մենք նեղություն ենք տամ, մարդիկ բողոք մենացում են, հիվանդում են, ինվալիդ ունենք, պետք է տեղափոխենք եւ այլն։ Ես հասկանում եմ այսքանը, մենք դա այդքան գիտակցում ենք, բայց հարցը այս պահին չի կարող փակվի։ Ինչեւ որ մենք չհասկանանք վերջի վերջո կամ մարդ, որը պատասխանատվություն ա կրում այս ամեն ինչի համար, թե էլի նորից հերթական սենց բաները մուտիլով կեքը հեռուստացույցով լսիլու ենք, ամիստեր 44 օր մուտիլով կայինք լսել, հիմա էլ շահունակում ենք նույն ձևով։ Հրամանատարը հրամանատարը ստեղ, որոտանինը ստեղ, հավաք ասենք, եկեք, կոչ անենք, եթե ուրիշ բան չկա, մենք մեր գեներալին, Օհանյան Սևյանին, որ 16 թվին իր աշխատանքը տեսալ ենք, որոնք ասում են, դա հաղթանակ չէ, պարտություն է, մեկին կոչ անենք, թող կա հրամանատարություն երունի, ինքնապաշտպանական ջոկատա, քանի ամիս արդեն Գորիսը մասնակցումա, Ջաբրայելի սկսած միջից դե քասալ եկալ առաջին օրվանից, առաջին պատերազմի առաջին օրվանից մեր համայնքը կարի գխարությամբ առաջին օրվանից մասնակցала ինքնապաշտպանական միջոցառումներին, սկսված մոբից, հետո փոխվեց ինքնապաշտպանական միջոցառումներ, մինչև օրս էլ մենք կանգնած ենք սահմանում։ Խնդիրը նրանում է կայանում, որ մեզ թիկունք չունենք, այսինքն մեկը չկա, որ ասի, գիտեք ժողովուրդ, այս է սենց անում ենք, ու սենց մենք հասնելու ենք, ես ինչ կետի, այդ կետը խավարա, չկա այդ կետը, սահմանագիծն էլ չի հստակեցված։ Գեյժամ առաջ արտիլերան արդեն հանեցին երկու, գեյժամ առաջ, արտիլերան գնացիք մի բան անեք, կամազի, ինչ անեք, հարյուր տարվա կամազի, չէ, հիմա տես ինչու՞ ա խնդիրը։ Խնդիրը կանոնա սրանում, մենք հստակ պատասխանություն ունենք, հստակ պատասխաններ, հստակ պատասխաններ, մենք չունենք, հստակ պատասխաններ, ուրեմն սպասում ենք, ես մի բան ասեմ, եթե այսքան օրվա 44 օրվա ընթացքում ենք այսքան զոհ ենք լավ, ու այդ զոհերը մենք հիմա այս պահին չէ, իրանք իրանց հայրենիքի համար զոհվան, բանակ չի բարձրացել, իմաստ էլ չեք ճարում, ինչի՞ մարա ենք որնա մեր ողջ մնալու իմաստ, հարազատներ ենք կուցրալ, ընկերներ ենք կուցրել, բարեկամներ ենք կուցրել, չի կարելի, ուրեմն պիտի նենց անենք, որ մեր հարցը, ես որ Սյունիքի ճակատագիրն եմ որոշում, առանց մեզ որոշում ենք Սյունիքի ճակատագիրը, դրա համար, մի մարդուկ մեզ, ստեղ, ոչ մեկ իրան չունի այլ բան խոսալ, պատգամավոր չունենք, ոչ էլ հման չենք մեր տղերի, Գորիսի տապանակ, հիմա հստակ մենք որոշում ենք դարձալ, բոլորիս որոշում ենք որոշումը, այլ ենք անում, հիմա կանգնած ենք ստեղ, այդ կերպ բառը նստած կանգնած ենք ստեղ, հիմա մնում ենք այնքան, մինչև հասկանանք, սա վերջը, ով է պատասխանատու։ Խոսելով չի, տելևիզորով նստում են, անկապ բաներ են խոսում, բաց չի հասկանում, միջևերջ նախադասություն ձևակերպումա, չես հասկանում, ինչի մասին է ինքը ընդհանրապես խոսում, վերջը տամ ենք, թե չենք տամ, մնում ենք, թե չենք մնում, անդադ Հայաստանի Հանրապետության սահմանը փոփոխության չի ենթարկվում, իր սահմանը ուրիշ է մեր ուղի, երևի, Սյունիքի մարզը իր համար բավարար, ուրիշ ձևի է մեր համար։ Այսօր ես քարտեզ ունեմ 42 թվի հետ, 89 թվի հետ, որ ներքին